Partido Sigorça. Parki susin. Tok paravurvi meştere, yekpaner kurer. Ayo, Երանի en martin voro vor arten handipela Hisusin. Եվ ոչ միայն հանդիպելա, այլ այդ Հիսուսի հետ ապրումա։ Որտեղ մարդը կարող է հանդիպել եւ կարող է կորցնել եղբայրներ քույրեր։ Մարդը կարող է հանդիպել եւ կարող է կորցնել։ Ցավոք սրտի շատ մարդկանց կյանքի մեջ հենց այդպես էլ լինում է։ Սկզում են հոգեվոր, հանդիպում են տիրոջը, հաղորդ են լինում տիրոջի հետ, բայց ընթացքի մեջ ժամանակների մեջ ամեն ինչ ձեռքից տալիս են։ Եվ խորելով, կարծելով, թե իրանք արդեն ամեն բան ունեն, ամեն ինչի ասել են, վերջորը այս մարդիկ հայտնվում են իրականության առջև և տեսնում են, որ իրանք չարաչար սխալվել են։ Եվ ես չէի ցանկանա, որ մեզանից որից է մեկ աստված չանի, որոնք կարծես այդ վերջորը այդպեսի իրավիճակի մեջ հայտնվի և Տեր իրեն ասի, մեկ դի գնա, ես քեզ չեմ ճանաչում։ Այս վերջերս, եղբայրներ, քուրեր, ես մի քիչ խորել եմ սենց, Եվ ես մի քանի օր իմ սրտի մեջ մի հատ նյութ կա, որի մասին ես պետք է խոսեմ։ Մի քիչ ծանր է լինելու, ասեմ մի քիչ ծանր է լինելու, կարող եմ միգուցե ասեք միշտ էլ ծանր ես խոսեմ, բայց այն ճշմարտությունը պետք է խոսվի, որ ինչ որ ես վերջերս իմ սրտի մեջ եղել է։ Որտեղ սիրելներ, շատ հաճախ մենք նայում ենք տիրոջը, ապավինում ենք տիրոջը և մենք մեր հոգու մեջ համոզված ենք, որ Տերը ողորմած է, Տերը բարեգութ է, Տերը սիրող է, Տերը ներող է, բայց գալիս է մեր կյանքի մեջ փաստ, ռեալ պարագաներ, որ մենք տեսնում ենք, որ մեր հավատքը սկսում է նավաբեկության ենթարկվել։ Եվ պատճառը որն է, պատճառը նա է, որ մենք տիրոջ մասին ճիշտ չենք հասկացել, ճիշտ պատկերացում չենք ունեցել, ճիշտ ձևով չենք տիրոջ հետ վարվել։ Եվ Տերը թույլ է տալիս բազում պրոբլեմներ, դժվարություններ, որպեսի մարդը շտկվի։ Որպեսի մարդը շտկվի։ Գիտեք, ասենք ես տղամարդ եմ, որպես մարդ արական սեռի ներկայացուցիչ, ունեմ 5 զավակ, ունեմ 10 թոր փարթ տիրոջը առայժմ, եւ ես մի բան եմ հասկանում, որ ես ուզում եմ, որ իմ երեխեքը, իմ սերունդը ուղիղ կյանք ապրեն։ Իմ հասկացած ուզում եմ իրանց կյանքի մեջ կիրառեմ։ Այսինքն այն ինչ որ ես հասկանում եմ, այն ինչ որ ես գիտեմ, այն ինչ որ ես ընկալում եմ, ուզում եմ որ նույն ձևով էլ իրանք այդ նույն կյանքը ապրեն։ Ես հասկանում եմ որ այս է ճիշտը, այս է ճշմարտությունը եւ խորհուրդ եմ տալիս, ուղղորդում եմ իրանց, որպեսզի այդ ճշմարտության մեջ գնան։ Եվ մեր Աստված նույնը ինքը ուզում է, որպեսզի իր պատկերը մեր մեջ տեսնի, որ մենք իր հետ գնանք։ Բայց երբ որ իմ երեխեն ինձ հակառակվում է, Եվ որ իմ երեխեն իմ ուզածը չի ուզում անի, ես գիտեմ, որ սա ճիշտ է, համոզված եմ, որ այն ինչ որ ես իրան ասում եմ, դա ճիշտ է, դա ճշմարիտ է, եւ տեսնում եմ, որ ինքն անընդհատ ինձ հակառակում է, ես սկսում եմ նրա հետ ուրիշ ձևով վարվել, ես սկսում եմ նրան համոզել, ես սկսում եմ նրա հետ խոսալ, սկսում եմ նրան ցույց տալ, սկսում եմ նրան ուղղորդել, բայց երբ որ ինքը չի լսում, ուրիշ միջոց եմ կիրառում, եւ ընդդուք մինչեւ հասնում ա նրան, որ երեխուն մի հատ ինչ ես անում, հա՞։ Այո, խփում ես։ Այն օրը դրիս մեկը Դավիթիս ասում են՝ «Տղա ջան, քելոք մնա ասեմ կխփեմ»։ Ատեն 20 քանի տարեկան ա, 26, հա 25 տարեկան ա, թիվն է չեմ հիշեմ, մի անգամ մատով չեմ կվի, ասինե չանես որ խփեմ։ Այսինքն ժողովուրդ ջան, եւ որ հոր ուզածը չի անեմ, հերը հասնում ա դրան։ Հիմա ես ուզում եմ խոսել, ի՞նչն ա պատճառը, որ այսօր մենք կարող ենք Մեր կյանքի մեջ, լինել եկեղեցու մեջ, լինել հոգևոր մարդիկ, բայց ունենալ դառնություններ, ցավեր ու տառապանքներ։ Եվ սա այս սրա հետ համակերպել, այս դառնության, այս խնդրի հետ համակերպել։ Բայց որտեղից է գալիս և ելքը ինչպիսին է, ես ուզում եմ հակիրճ դրա մասին խոսել։ Եվ որ մենք կարդում ենք Ղևտացոց 26-րդ գլուխը, այնտեղ Աստված խոսում է, թե ինչ օրհնություններ է տալիս Իսրայելին և ինչ պատիժներ է գալիս Իսրայելի վրա։ Եվ սա կարելի է ոչ թե միայն ես համեմատենք Իսրայել ազգի հետ, թե գուց հենց այդպես էլ էր, այլ նաև մեր ազգի հետ և մեր անհատների հետ, ամեն մեկիս կյանքի հետ։ Գիտեք, եղբայրներ, քույրեր, միանգամից մարդը չի ինգնում։ Ես հիշում եմ, երբ որ իմ հայրը հիվանդացավ 2001 թվականին, ուռուցքով հիվանդացավ,
Եվ երբ որ մենք տարանք բժիշկների, բժիշկները նայեցին, ասեցին քաղցկեղ է, ասեցի բժիշկ ջան, մի անգամից հերը սենց մեջքը բռնվեց, ընկավ պարկեց, էլի, ասավ իր մեջքը մի անգամից չնգավ, որ պարկի, ինքը հիվանդացավ, այդ հիվանդությունն իրան գցեց, ես ասում եմ վեր ընկավ, էլ չկարեցավ այս մարդը, որ վեր ընկավ, այս զրամարը սենց եղավ, բայց եղավ, նոր վեր ընկավ, շատ ժամանակ ասում են մարդը վեր ընկավ, ոտը կոտրեց, այսինքն մի բան եղավ այս մարդի հետ, որ վեր ընկավ, ինչ որ մի բան տեղից խախտվեց, ինչ որ մի բան ճիշտ չեղավ, որ այս մարդը սրան հասավ, այսինքն մի բան եղել է, որ սա հասել է սրան, հիմա մեր կյանքի մեջ քուրեր եղբայրներ, շատ բաներ լինում է, եւ Աստված մեզ հետ խոսում է, բայց մենք չենք հասկանում, եւ երբ որ գալիս է արդեն վերջի վարկյանը, վերջի ինչ որ մի բան ելում ասում ենք, վայ, ինչի մար սա եղավ, ինչի մար սա եղավ, լա տեսեք, ստեղ ես մի քանի բաներ եմ, հինգ կարևոր բաներով Աստված խոսած Իսրայելի հետ, այսինքն մինչև մարդու ամբողջովին կործանելը, Իսրայելին մինչև ամբողջովին վերացնելը, ցրկելը, երկրից հեռացնելը, գերության ուղարկելը, Աստված հինգ կերպերով խոսած Իսրայելի հետ, բայց Իսրայելը ուշքի չեկավ, եւ արդյունքում վերջում նա եղավ, որ այս ամբողջովին այդ երկրից դատարկվեց, այսօր Աստված նույնպես քույի հետ կարող է խոսել, առաջինը տեսեք ինչ ասում, եւ որ կարդում ենք Գևտացիս 26-րդ գլուխ 14-15 համարը տեսեք ինչ ասում, բայց եթե ինչ չլսեք եւ այս բոլոր պատվիրանքները չկատարեք եւ իմ կանոնները անարգեք եւ ձեր հոգի դեմ եւ ձեր հոգին իմ դատաստանների զզվի, որ իմ բոլոր պատվիրանները չանեք եւ իմ ուխտը դրժեք, ասում եմ, եթե դուք չլսեք այս բոլոր խոսքերը, պատվիրանները, կանոնները, որ դուք զզվեք ինձանից ձեր օքին, իմ պատվիրանները չանեք ու իմ ուխտը դրժեք, ինչ ասեմ, շարունակում ասում եմ, ես էլ սա կանեմ, ձեր վրա կուղարկեմ տագնապ, ախտ, տենդ, որ աչքերը, որ աչք են փչացնում եւ հոգի մաշում, եւ ձեր սերմը դատարկ տեղ կսերմեք, որ ձեր դրշնամները կուտեն նրանց, առաջին ասում է կուղարկեմ, տագնապ, աղ, ձեր սրտի մեջ վախ, ինչ հատեղ ունենեմ, որ ձեր հոգին մաշվի, գիտեք, մարդը միանգամից, հոգևոր մարդը միանգամից չի ինգնում մեղքի մեջ, եղբայրներ քուրեր, եւ միանգամից չի կործանվում հոգևոր մարդը, ցանկացած ազնվորություն, որը որ Իսուսին սիրում է, լավ թե վատ, որը որ Աստուք խոսքով ապրում է, հենց մարդին որ գաս ասես, գիտես ինչ, դու պետք է դառնաս հարբեցող, ամբարո, գող, ավազակես, ես բաները պետք անես, կասի, յետիշկն, այդ ինչ ես խոսում, ես Աստուծո վախեցող մարդ եմ, բայց ցավոք սրտի մարդը հասնում է այդ վիճակներին, ինչու, որտեվ երբ որ գալիս է, երբ որ մարդը Աստուծո խոսքը զանցանեմ, առաջի պայմանը սա է, Տեր ասում է, կուղարկեմ քո սրտի մեջ վախ, տագնապ, ա, հիմա նայեք էլ ասենք, հետ եղելա որ ասենք, իմ կյանքում շատ է եղել, եվ որ մի հատ սխալ արել եմ, մի հատ մեղ քարել եմ, մեկ էլ ասեմ իմ ավակ աղբերներից մեկին զանգել է, հիմա ասենք մի հատ սխալ ես արել, տանդ վիճել ես հարսիդ հետ, կամ մի բան էլի, վերջը, թաքուն մի հատ մի բան ա, չէ, յութուբներա դուս եկես, սաղ արդեն առաքյալներ են, թարգմանիչներ են, քարոզիչներ են, գրուպիրով կեքա խմբեր են դարել, չգիտեմ, կամ ասենք տանդ վիճել ես կնոջը թե հետ, մեկ էլ այդ մոմենտին մի քիչ հետո արտակ աղբերը զանգում ա քեզ, մի ինք ռոպ առաջ կնգանը դրին ճվճվացել ես, գորգորացել ես, կամ մի քանի ժամ առաջ, մեկ արդակ աղբերը զանգում ա քեզ, ինչ ես անում, վախում ես, գիտես խի, որտեվ դու արդեն սխալ ես արել, ասում ես, ես ով խաբար տվեց, ես ոնց իմացավ, եվ գիտեք մարդը ինք իրա սրտի մեջ ծասկում ա, հոգևոր անկման առաջի պայմանը սա է, երբ որ մարդը մեղքը թաքցնում ա, եվ ասում ա, երբ որ Իսրայել ասում ա, դու իմ պատվերները խախտես, իմ կանոնները անարգես, ես ասում ա, քու վրա պետք է ուղարկեմ սա, այսինքն առաջի ազդակը գալիս ա, երբ որ մենք գնում ենք բժիշկների մոտ, այս բժիշկները հարցնում են, հիմա դու հիվանդ ես, գնում ես, ճնշումս բարձր ա, հիմա բժիշկը հարցնում ա, ես ինչ ես արել, այն մարդ արասեմ ճնշումս բարձր ա, բայց նա գալիս ա, որտեղից ա սկսել, որտեղից ա դա ասել, որ մի ճնշումդ բարձացել ա, բայց մենք որ չենք հասկանում, մենք ասում ենք բժիշկ ճնշումս բարձր ա, դե դեղ տուր,
Բայց որտեղից է որ ճնշումս հասել է սրան, ինչ որտեղից սկսել է։ Եվ մարդու հոգևոր անկումը առաջինը քուրեր եղբայրներ սա է, երբ որ մարդը մեղքը իր սրտի մեջ թաքցնում է։ Եվ որ մարդը սկսում է Աստծո խոսքի դեմ զանց անկանել, Աստծո խոսքը մերժել, եւ որ մարդը ուզում է այդ Աստծուց հեռանալ, փախնել եւ զանցանում տիրոջ պատվիրանն ու խոսքը։ Եվ այդ հանցանք արդեն սկսում է ասպած այդ լույսը վառել։ Ասում է կուղարկեմ վախ տագնապ քո վրա։ Կուղարկեմ ասում է, որպեսզի դու տագնապես, վախենաս, սրտիդ մեջ շփոթվես, խառնվես։ Չգիտեմ դուք նկատել եք թե չէ, ես շատ եմ նկատել։ Այսքան տարիների մեջ փառավորվի Տերը, սովորացրել է Տերը։ Ասենք շատ ժամանակ, երբ որ ձեզ հանդիպում եմ, ասենք, մարդ կա մեգետյա ռերս առնում է փախնում է։ Քեզ փախնում։ Քեզ փախնում։ Որտեւ ուղիղ չես։ Երբ եմ մարդուս փախնում, երբ եմ երեսս մարդուս թաքցնում, եւ որ ուղիղ չեմ այդ մարդի հանդեպ։ Եվ որ իմ սրտի մեջ գիտեմ, որ այս մարդի հանդեպ ես ուղիղ չեմ, բայց եթե պարզ ես, մաքուր ես, չես փախցնում երեսդ։ Կամ զրից են անեմ, մեկ էլ են մեկը գալիսա կողքին, միանգամից խոսակցությունը փոխում է։ Եթե պարզ մաքուր մարդ ես, թաքուն բան չունես, ինչի՞ ես խոսակցությունը փոխում։ Մյուսը, չեմ ուզում երկարացնեմ, երկրորդը, երբ որ սրանով մենք չենք սթափվում, այս վիճակի մեջ մենք չենք սթափվում, որ զղջանք, ապաշխարենք, երկրորդ քայլն է թույլ տալիս։ Տեսեք 18 համարից ինչ ասեմ։ Եվ եթե մինչև այսքանն էլ չլսես, այն ժամանակ ձեր մեղքերի համար ձեզ յոթնապատիկ պիտի պատժեմ, ձեր զորություն, ձեր զորության հպարտությունը կոտրեմ, և ձեր երկինքը երկաթի պես, և ձեր երկիրը պղնձի պես կանեմ, և ձեր հոժար դատարկ տեղը կվերջանա, և ձեր երկիրը իր արդյունքը չի տա, և երկրի ծառերը իրանց պտուղը չեն տա։ Ասում է, եթե չլսես, երկինքը կփակեմ, երկիրը ասում է պղնձի պես կլի ու սենց ու ծառերն իր պտուղը չի տա։ Այսօր շատ մարդիկ աղոթում են, երկինքը փակա։ Ողբում են, լացում են, աղաղակում են, պատասխան չկա։ Ինչի երկինքը փագա։ Ծառն էլ, Տերը դու ես, ես եմ, պտուղ չի տալիս։ Առաջի սաղմոսի մեջ ասում է, երանելի այն մարդը, որ ջրի առուների մեջ տնկված ծառի նման է, որ իրա պտուղ իրա ժամանակին տալիս է ու Տերևը չի թափում։ Այսօր ինչքան մարդիկ եկեղեցու մեջ են, ինչքան մարդիկ տայներով հավատքի մեջ են, բայց պտուղ չեն տալիս։ Հոգևոր պտուղ չի տալիս մարդը, իր ընտանիքը չի փոխվում, իր զավակները չի փոխում, ընդհակառակը զավակները հավատքի մեջ մեծանում են, աշխարհ են գնում։ Գիտեք, շատերի համար եկեղեցին, ստեղ նստածներից որոշների համար էլ, գիտեք, եկեղեցին աշխատանքի վայր է, եկեղեցին հանդիպման վայր է, եկեղեցին մի հատ, չգիտեմ, բիզնես ակումբ է, եկեղեցին բարեգործ մարդկանց միություն է, եկեղեցին, ասենք, լավ մարդկանց միջավայր է, եկեղեցին հարազատ միտնորդ է իրանց լավը լելու, մարմնավոր, նյութական, չգիտեմ, հարցերով, եկեղեցին վայր է, որտեղ Հիսուսից կարան ինչ-որ բաներ առնեն, շատերի մարսայա։ Բայց շատ քչերի համար է, որ եկեղեցին և ասպած պաշտանմունքի վայր է, որ մարդը պետք ասում պաշտի հոգով ու ճշմարտությունով։ Եվ այս մարդը, եթե չի առնեմ, գիտեք, արտակուս կարող ենք մենք ասել, արտակուս կարող ենք աղոթել, փառքեստեր ասել, բայց փակ այդ երկինքը, չկա այդ ներկայությունը տիրոջ, չի վայելում Աստծո հետ հաղորդումություն ու կապը, պտուղ չունես մարդը։ Մենք մի հատ երգ ունենք, չգիտեմ, լավ կլի Արտուր ջան, որ հին երգեր շատ երգեք, ասում ենք, միթե առանց պտուղներ կարող ենք մենք երկինք մտնել։ Եթե պտուղ չի տալիս մարդը, Տեր Հիսուսն ասում այն ծառը, որը որ տնկված էր, ասում է, եկավ ու տեսավ Տեր, ասավ, ես քանի տարիա պտուղ չի տալի, կտրես ծառը, ասավ, Տեր, թող այս տարի էլ մի քիչ աշխատեմ վրին, մեզ տարի էլ մի քիչ բերեմ, այս տարի էլ պարարտացնեմ, մի գուցե պտուղ տա, եթե չտա մյուս տարի պիտի կտրես։ Բարեկամներ, այսքան տարի եկեղեցու մեջ ես, այսքան տարի հավատքի մեջ ես, ինչքան պտուղ ես բերել, Աստված քեզ տվել է, այդ պտուղներն ինչ ես արել։ Թող Տերը մեզ ողորմա, և երբ որ սրանից էլ չենք սթափվում, Եվ որ սրանից էլ մարդը չի ստապվում, երրորդ հարվածն է գալիս։ Տեսեք ինչ ասեմ։ Ասում է, կարդանք, ասում է, դուրս կգան գազաններ,
Եվ երկին քերկատի պես կնի եւ բղինձ ասմա եւ չհոժարես եւ ասմա ձեր հոժար դատակ տեղ կվերն ձեր երկիրը իր արդյունքը չի տա եւ երկի ծարեր պտուղ չա եւ ասմա եթե չհոժարես շարունակումա եթե դուք ինձ խոտորնակ եթե դուք ինձ այդ խոտորնակ վարվեցիք եւ չուզեք եւ չլսեք այն ժամանակ ձեր մեղքերի համար յոթնապատիկ կհատուցանեմ ձեզ վրա եւ ձեր երկրի վրա կուղարկեմ դաշտի գազանները Եվ ձեզ անզավակ կանեն, եւ ձեր անասունները կջարդեն, եւ ձեզ կքչացնեն, եւ ձեր ճանապարհները անապատ կդառնան։ Ասում է, եթե չլսես, գազաններին պիտի քու վրա ուղարկեմ։ Եվ քեզ անզավակ պիտի անեն։ Գազաններին պիտի ուղարկեմ, ասում է, անզավակ պիտի անեն։ Հարվածը կավելացնեմ։ Եվ ձեր անասունները կջարդեն, ձեզ կքչացնեն։ Ձեր ճանապարհները անապատ կդառնան։ Եթե ասում չլսեք։ Այսինքն ժողովուրդ ջան, ի՞նչ է տեղ ունենում։ Գազաններ դուրս կգան։ Այդ գազանները ո՞րն է։ Մենք շատ ժամանակ դուրս են գալիս ում դեմ պատերազմելու։ Եվ մենք չենք հասկանում, որ մենք չենք կարա ճշնամու այդ պատերազմը։ Մենք ճշնամուն հաղթողը չենք, հիշեք։ Ոչ մեկը ի վիճակի չի եւ ի զորու չի սատանային հաղթելու։ Նրան միայն հաղթել է հաղթողների հաղթողը Տերի Տերը, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոս։ Նա հաղթել նրան։ Բայց երբ որ մենք սկսում ենք հպարտանալ, ամբարտավանալ, մենք մտածում ենք, որ մենք ոմն մեկն ենք, սկսում ենք մեր մարդկային գաղափարներով գնալ, ու Տերն ասում է՝ «Անզավակ կմնաս, չես կարա այդ գազանի դեմ հաղթես»։ Եվ այսօր շատ հոգևոր մարդիկ, եւ որ հոգևոր սայթակամ են, տարբեր մեղքերի մեջ, հանցանքների մեջ ընկնում են, իրանց հպարտությունը այնքան է բարձրացել, որ մտածում են, որ կան իրանք են, չկան իրանք են։ Եվ իրանք էլ իրանց դիմացիններից էլ առավել չեն տեսնում որից է մեկին։ Բայց Տեր ասում է՝ «Թույլ պդի տամ, որ նրանք քեզ ինչ անեն»։ Ոչինչ չասնեն։ Եվ եթե խեղկներս, գլուխներս չի գալի, ժողովուրդ ջան, 5-րդ հարվածն է գալի։ Տեսեք ինչ ասեմ, 27 համարից պիտի կարդանք։ Եվ եթե սրանցով էլ ինչ չլսեք, այլ խոտորնակ վարվեք ինձ հետ, այն ժամանակ ես էլ ձեզ հետ բարկությամբ խոտորնակ կվարվեմ, և ձեր մեղքերի համեմատ յոթնապատիկ կպատժեմ, ձեր որդիների միսը կուտեք, ձեր աղջկերանց միսը կուտեք, ձեր բարձր տեղերը կքանդեմ, Ձեր արեգակնան կուրքերը կփչացնեմ, ձեր դիակները ձեր կուրքերի դիակների վրա կդնեմ, եւ իմ անձը ձեզանից պիտի զզվի, եւ ձեր քաղաքները ավերակ ու ձեր սուրբ տեղերը ամայի կանեմ, ձեր անուշ հոտը չեմ հոտոտիլ, եւ երկիրը ամայի կանեմ, եւ այնտեղ բնակվող ձեր թշնամիներին կզարմանա նրանց վրա, եւ ձեզ ազգերի մեջ կցրեմ, եւ ձեր երկիրը եւ ձեր երկինքը սուրը կքանչեմ, Եվ ձեզ երկնքի սուրը քաշեմ, եւ ձեզ երկիրը ամայի կանեմ, եւ ձեր քաղաքները ավերակ կանեմ։ Ինչ ասեմ։ Ասում է, եթե այսքան բանից է չլսիր, քեզ ցակուցրի պիտի անեմ։ Գիտեք, մենք ունեցանք տարապալի համարյա մի տարի տարապած օրեր մեր Արցախի քուր եղբայրների հետ։ Գիտեք, մի ձուն 1000 դրամ էր։ Մի ձուն 1000 դրամ էր, եթե ոչ ավել։ Մի կիլո աղը 5000 դրամ էր։ Երբ որ խոսում են եղբայրների հետ, վկայում են, ասում ախպեր, մի կտոր հաց ասում է, պահում ենք, որ երեխեքը չտենան։ Երեխեքը չտենան, որտեղ են մեր երեխեն կուտեր են, մեկին չէր տա։ Ինչի մար, ինչն է պատճառը, ասում է, եթե դուք չլսեք, սա պիտի անեմ։ Միթե Աստված անողորմա ժողովուրդ ջան, քավլիցի, Աստված բարեգութա։ Ողորմած Աստվածա, մեր հերը, մեր մարմնավորի մար չի մտածում, նրա առաջնայինը մեր հավիտենական փրկությունն է, եւ նա ուզում է, որ մեզ կրթի ու դաստիراكի, եւ եթե չլսես, ընդուպ քեզ մահվան կմատնի, ֆիզիկապես կմերցնի քեզ, որ քո հոգին փրկի, իմ հոգին փրկի։ Հեզաբել ամբարո կնոջը գցեց անկողին, ասում է, որպեսի մարմինը փթի, բայց հոգին ապրի, որտեղ ինքը գիտի ինչ անեմ։
Սատանան մեզ խաբել է։ Եվ մենք մտածում ենք կյանք ես երկրի վրա է։ Կեր, խմի, մի քանի տարի ապրի, ոնց կարաս ես ա կյանքը։ Բայց սա չի կյանքը, կյանքը Քրիստոսն է։ Եվ Աստված ուզում է, որպեսզի մենք իր հետ այդ կյանքի հետ հաղորդ լինենք։ Եվ եթե մենք չստափենք, չապաշխարենք սիրելիներ, մեզ ցակուցերի պիտի անի։ Ու արավ, մեր երկիրն արավ։ Մեր հայ ժողովրդին տեսել ենք այդ ամենը։ Որտեղ մենք հպարտ ամբարտավան գորոշ ժողովուրդ ենք։ Մենք պարծենում ենք, որ առաջինը մենք ենք քրիստոնյա։ Պարծենում ենք, որ այս ենք, ես ենք, բայց իրականության մեջ Քրիստոս կյանքից հեռու ժողովուրդ ենք։ Եվ չենք ուզում խոնարհվենք, չենք ուզում դարձի գանք։ Բայց ելքը ո՞րն է։ Ելքը ո՞րն է այս վիճակից։ Ասեմ ձեզ, քուրեր եղբայրներ, ելքը եկեղեցու ժողովուրդն են, որոնք խրամատի մեջտեղը պիտի կանեն, որոնք որ այդ թշնամության պատի մեջտեղը ճեղքի մեջ պետք է կանեն և Աստծո մարդկանց մեջ բարեխոս լինեն։ Բայց եթե այսօր եկեղեցին իրա տեղը չի, այսօր եթե եկեղեցու անդամները Քրիստոսին հանդիպած մարդիկ այդ Քրիստոսի հետ հաղորդ չեն, բայց ի՞նչ ա մեզ պետք, տեսեք ի՞նչ ա մեզ պետք։ Շարունակության մեջ, երբ որ կարդում ենք նույն 26-րդ գլխի 40 համարից առաջինը սա է. Եթե խոստովանվեն իրանց անօրինությունները և իրանց հայրերի անօրինությունները իրանց ինձ դեմ գործած հանցանքների համար, առաջինը Տերն ուզում է, որ մենք խոստովանվենք։ Բայց այսօր ցավոք սրտի խոստովանությունը վերացել է մարդկանց մեջից։ Ես հիշում եմ տարիներ առաջ, երբ որ Սատանան հաջողության ասավ հայաստանյաց եկեղեցիների մեջ, 90-ական թվականների սկզբից ես մտցրեց, ասում է, գիտես ինչ, Աստված ամեն բան գիտի, դե Աստված տեսել է, մեղք ես գործել են, ինչ պարտադիր է գնաս քու սպասավորի մոտ խոստովանվես, ինչ պարտադիր է ասես, Տերը գիտի, հենա տիրոջն ասա, Իսուս ջան, ներ ինձ, մեղավորեմ ու Տերը ներեց։ Եվ խաբվեցին շատ մարդիկ, և Սատանան շատերին խաբեց։ Եվ այդ մարդիկ, որոնք որ տիրոջն ասում են ների Տեր, ների, այսօր այդ մարդիկ գիտեք ուր հասան, էլ տիրոջ չեն ասում ների։ Այն օրը մի հատ ինձ բան էին ուղարկել եղբայրներից, մեծ 34,000-ից եկեղեցի է, մեծ եկեղեցու անդամներ են, Աստվածաշունչը դնում են գետին, քացով տշում են մինչև դալիճի մեջ, սրան հասցրեց Սատանան, որ մարդիկ փոխանակ խոստովանվեն իրանց մեղքերը, այսօր մարդիկ կանարգում են տիրոջ խոսքը։ Հա դե Հիսուս ջան, հարկ ես, գիտես, ու գիտեք հմի ինչ են ասում շատերը, դու պարտավոր ես, դու խոստացել ես, դու պետք է անես, մեղա եմ քեզ Տեր ջան, մեղա եմ քեզ Տեր, այսինքն իրանք Տեր են, Տերն է ծառայա, պարտավոր ես, պիանես, բայց Տերն ասում առաջինը պիտի խոստովանվես, ընդունես քո մեղքերն ու անցանքները, որտեղ եղբայրները հիշեցրին, Տերն ասում է, ձեզ կանչող սուրբի պես դուք էլ սուրբ եղեք, որտեղ մեր Տերը սուրբ Աստված է, ոչ մի անգամ նա մեղքը չի մոռանում, այդ մենք ենք ժամանակի ընթացքը մոռանում, մենք ենք ժամանակի ընթացքը չենք հիշեմ, բայց բնավ Աստված չի մոռանում, նա միշտ հիշել ա ու հիշում ա, նա միայն մեղքը ջնջում ա, միայն մեղքը ներում ա, եվ որ մարդը զղջում ու խոստովանվում ա։ Եվ երկրորդ քայլը տեսեք ինչ ասում, շարունակության մեջ, ասում ա, եվ եթե ձեր անցանքների, ինձ դեմ գործած ձեր անցանքների մեջ, եւ եթե ինձ հետ խոտորնակ եք վարվել, եւ ոչ միայն պիտի ասես մեղավոր եմ Տեր, այլ պիտի ասեմ այո Տեր, ես խոտորնակ եմ վարվել քո հետ, ես անհավատարիմ եմ եղել, մենք անհավատարիմ ենք եղել, մենք խաբել ենք քեզ, մենք ծուռ ենք գնացել, մենք պետք է ընդունենք մեր մեղքերը։ Այսօր մարդը գալիս ասում է, հիշում եմ ժամանակներ առաջ մի հատ քույրիկ եկել է, թե Արդակ եպար խոստովանում եմ, ասում հա քույրիկ ջան, մեկը կանեց մի քանի րոպե, ասեմ քույրիկ ջան, ինչ ունես ասելու, թե բայն ասեցի խոստովանվեցի, ոն խոստովանեմ, խոստովանվեցի, սա չի խոստովանությունը ժողովուրդ։ Եվ որ մարդը զղջում է իր առած, ասում է, «Էս հանցանք եմ արել ես, ես Աստծո առաջ էս խոտորնակ եմ վարվել»։ Եվ այդ ժամանակ երկրորդ քայլը սա է, որ մարդը պետք է խոստովանվի և ասի, «Այո, ես տիրոջ հանդեպ հանցանք եմ արել, ես քո խոսքը զանց եմ արել, Տեր, ների ես ողորմա ինձ, իմ հայրերի օրերից, իմ պապերի օրերից մենք հանցանք ենք արել քո խոսքի հանդեպ»։ Եվ երրորդը շարունակում է, որ ասում է, «Նաև ես նրանց հետ խոտորնակ վարվեցի, իրանց թշնամիների ձեռքը մատնեցի, և եթե այն ժամանակ իրանց անթլպարտ սիրտը խոնարացնեն»։ Երրորդը, անթլպարտ սիրտը խոնարացնեն։ Այսօր մենք սրտերը պետք է խոնարհվի ժողովուրդ,
Խոնարհության մասին ես էլ եմ շատ խոսում, բայց այնքան մեջը սպարտություն ու անբարտավանություն կաղոթե գործերին խոնարհացնի, ես էլ եմ աղոթում։ Մենք պետք է խոնարհվենք։ Խոնարհությունը դա լեզվի խոշ չի։ Դեր Հիսուսն ասում է ինձանից օրեք, որ ես հեզ եմ ու սրտով խոնար։ Խոնար մարդը չի ակառակվում, խոնար մարդը չի վիճեմ, խոնար մարդը չի կռվում, խոնար մարդը իր սրտի ուզածը չի անեմ, խոնար մարդը ենթարկվում ամեն ինչին։ Ասենք քեզ տեսել եք, երբ որ մեկը գերի անգնում, որ գերին կարա իր սրտի ուզածն ասի, որ գերին կարա իր սրտի ուզածն անի, վերջապես այդ մարդը մինչև պատերազմը կռվում է, ինք իր ուզածն անում է, բայց երբ որ հանձնվեց գերի, այս մարդը իր իշխանությունը չունի, նա արդեն ի՞նչ է, ենթակա է, նրան թքում են, անարգում են, նեղացնում են, ցավացնում են, դա ոչ մի բան չի կարանի, ինչի՞, որտեղ ի՞նչ արի, հանձնվել է։ Այդ Տերն ուզում է, որ մենք հանձնվենք իրան, ոչ թե մենք գանք զոհասեղանին ու զոհասեղանից փախնենք։ Հլա նայեք, Աբրահամը Իսահակին բարձրացրել է զոհասեղան, գնում է տղու հետ, 3 օր ու 3 գիշեր, մեկը արդեն վերջում ծառաներին, ավանակներին թողում է, տղին վերցնում է, փետը դնում է տղի ուսերին, կրակը ձեռն առնում, դանակը վերցնում է, հեր ու տղը արդեն բարձանում են, հասնում է, որ պետք է զոհի, մեկը տղեն ասում է, պապ, ես փետը կա, կրակը կա, բաս մա զոհ ուր ա, բաս զոհ նուր ասմա, ի՞նչ ա, Իսահակը չգիտեր, որ իրան պտի զոհի, գիտեր, ասմա զոհ նուր ա, ասմա զավակս, տերը կհոգա, եվ մի եկքա տղա է Իսահակը, 5 տարեկան չէր, պատանի տղա էր, ուժեղ պատանի տղա էր, հեմի հերը ձեռու ոտը կապում ա, դնում ա փետերի վրա, եթե չուզենար Իսահակը, կկանգներ, կփախչեր, այդ Սարան կփախչեր, դե մի Աբրահամ վազ երևից որ բռնես, բայց խոնարհվեց Իսահակը, նա իր հորը սիրում էր, ես չգիտեմ ինք այդ ժամանակ ասու էդ ինք հաղորդակցություն ուներ, չուներ, պատանի երեխա էր, բայց ինք իր հորը սիրում էր, ինք իր հորը հավատում էր, ինք իր հորը վստահում էր, որ իր հերը ինչ որ անում է ճիշտ անում, թե գուզ իրան մորթում է, մորթում է հերը իրան, պտի ինքը զոհ լի, որտև ինքը տեսել էր Աբրահամը ինչպիսի զոհեր արել, իր աշկը շատ էր տեսել իր հերը, որ ինչպիսի զոհեր էր արել, զոհ ինչպես է, ինքը տեսել էր, բայց ինք իր հորը հավատում էր ու վստահում էր, եւ արդյունքում Տերն ասավ, ես եմ Իսահակի աստվածը, Աբրահամի աստվածը, քուրս ու աղբերս, մենք պիտի խոնարհվենք, որտև Պետրոս Առաքյալը գրում է, ասում է, խոնարհվեք տիրոջ ձեռքերի տակ, ու նա ձեզ պետք է ինչ անի, բարձրացնի, խոնարհվենք, խոնարհվենք, եւ վերջինը չեմ երկարացնեմ, ասում է, որ մեր սրտերը անթրպատ խոնարհվի, եւ իրանց անօրնությունները պատիժը հոժարեն, անժամանակ կհիշեմ իմ արածուխտը ու ողորմություն կանեմ, եւ չորրորդը ժողովուրդ ջան, երբ որ մենք ասենք Տեր, դու արդար աստված ես, ինչ որ դու անում ես, դու ճիշտ ես անում, բայց շատ ժամանակ մենք մեղադրում ենք, խիս են ցեղավ, Տեր աստված, այսքան տարի աղոթում եմ, ես եմ անեմ, հավաքույթ եմ գնեմ, այս բանն եմ անեմ, ինչի են ցեղավ, աստված չի ուզում, որ ասես ինչի եղավ, ասես ինչ որ դու անում ես, փառք ես, ես ես վերջերս եղբայրներ քուրեր, Տերը գիտի գլուխս չեմ գոհում, ես անպետ ստոր մարդ եմ, որտև մարդար մեկը չկա ու ես համոզված եմ, որ ես այդ արդար չեմ, Տերն ա մեզ ողորմածողը, ես իմ աղոթների մեջ մենակ ասեմ շնորհակալ եմ, ամեն ինչի համար շնորհակալ եմ, ասում եմ ինձ ողորմա, ինձ մաքրի ու ամեն բանի համար շնորհակալ եմ, ուրիշ բան չեմ ուզում, մենք պետք ա քուրեր եղբայրներ հոժարենք, ասենք այո դու արդար աստված ես, դու գիտես ինչ ես անում, աստված չանի, մահա, երանելի ուրախությունը, առողջությունը, հիվանդությունը, ի՞նչ է, ի՞նչ չի, մենք պետք է ասենք դու արդար ես, դու գիտես, փառք ես, դու գիտես ինչ ես անում, որտեղ այն ինչ որ ինքը անում է, իմ ու քո փրկության համար է, մեզ երկինք տանելու համար է, որտեղ ինքը այս երկավորի վրա չի մտածում, ինքը հեռուն է նայում, երբ որ փոքր աղջիկը 5 տարեկան է, 6 տարեկան է, այն օրը քուրերից մեկի հետ խոսում, ասեմ աղջիկա թեց, գալիս ես ասեղ արդեն եկքաղ չկա էլի, տասնքանի տարեկան, որ կոճակ բան կարի, դե ասում չի, ասեմ բայակ ուսոր մարդի գնաց, ինչ տի անի, չնայց ասեմ մի գվաղ չկեք հանգյալ են սաղ թամբալ, ով ա կարեմ,
մարդի կոճակ կարի կամ նասկինը ծակվես շպրտում են ով ամասկին կարեմ։ Բայց ասում եմ ստիպում ես, չէ՞ որ երեխի տանի։ Կամ լավ ավլի էլի որ ավլի, վրին խոսում ես։ Երեխի նեղվում ա, հնգերուներն ընդեղ են, պիտի դպրոցի գնա, փարթեն ասեմ, ինչ են ասեմ, վազիլտեն։ Ասում ես, չէ՞ մինչև չավլես չգնաս։ Նեղվում ա, կամ ասենք, հերը մի հատ գործ ա տալի, ասում ա տղա ջան, մինչև ես բաղչեն չքանդես չգնաս։ Նեղվում ա, այ պապ, հնգերներս ընդեղ։ Բայց հերը ինչի մարան էլ տալիս, որ սովորի, որտեղ եկուց հերը որ գլուխը վեդրեց, մերը որ գլուխը վեդրեց, այդ երիտասարդը պիտի ապրի։ Եվ երբ որ նա արդեն սովորած ալեմ, այնքան շնորհակալ եմ իր ծնողից, ասում ա շնորհակալ եմ մեր, որ ինձ այս բաները սովորացրեցիր ու գնացած իր ընտանիքի մեջ կարողանում ա իր սովորածները կյանք դարձնի։ Բայց եթե անբան հուրի այդ աղջիկը, անեցք ու անարգանք, կռիվ, բաժանումներ, եւ այսօր ցավոք սրտի շատ-շատերի ընտանիքների մեջ այդ ծեծ ու ջարդը բաժանումը գիտեք ինչից ա, որտեվ անբան են այս մարդիկ, սովորել են անգյալ, չեն խոնարվել, չեն լսել, չեն ենթարկվել եւ չեն էլ կարողանում ընտանիք կազմել։ Նույնը հոգևոր կյանքի մեջ, շատ մարդիկ չեն լսում տիրոջ խոսքը, անբան սովորել են, ոնց կան գալիս գնում են, տակ տեղը, հանգիստ տեղը, տիրոջի ծաղոթը մենք էս առնում ենք, տեր ջան, էս տուր, էս տուր, էս արա, այն արա, տերն էլ անում ա, լավ ա, վատ ա, իրանց մար ապրում են, բայց էս ձևի մարդկանց ցավոք սրտի վերջի օրը տերը պետք ասի, մեկ դի գնացեք, ես ձեզ չեմ ճանաչում։ Թող տերը մեզ ողորմա, ես վերջացնում եմ, էս որ տուն գնաք, իմ խնդրանքն ա, դրեք, 26-րդ գլուխը հերթով կարդացեք, ու մի հատ նայի, որի մեջ ես դու, որ կետի մեջ ես, առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, որ չես լսում տիրոջը, որտեղ որ ես կանգնի, եւ դարի տիրոջը, եւ ես խոստովանություն արա, ընդունի իրավիճակդ ոնց որ կաս, խոստովանվի, որ այո, դու այդ սխալների մեջ ես, զղճա, տիրոջ առջև ուղիղ կանգնի, ու տերը պիտի ողորմություն անի։ Թող տերը մեզ ողորմա, քուրեր եղբայրներ, եւ ես աղոտքից առաջ ուզում եմ մի հատ հայտարարություն անեմ։ Մենք երեքշաբթի, չորեքշաբթի օրը երկօրյա ծոմապահություններ եմ ուզում սրտից դրվել ա մեր տարածքում ստեղ հայտարարելու համար։ Երեքշաբթի, չորեքշաբթի, երեքշաբթի օրը ժամը